Պարոն Վարդանյան, դուք պատերազմի դեռ առաջին թե երկրորդ օրն էր, եթե չեմ սխալվում, ասում եք, որ այս պատերազմը մեր ազատությունն է, հա, վերջնականապես որոշելու։ Ինչու չստացվեց այնպես, ինչպես դուք էիք այդ ժամանակ տրամադրված։ Դες արվել էր, իմ կարծիքով շատ բան նախատեսված չէր, եւ միգուցե եւ մենք գիտենք ինչպեսի ինչ կարգի պատերազմը լինելու, բայց պատրաստ չենք այդ պատերազմ։ Պատրաստ չենք միգուցե եւ նրա համար, որ մեր թերությունները շատ են։ Նախ մենք սխալ կազմակերպչական աշխատանքներ տանք, ոչ թե նկատում ունեմ ջոկատներին, այլ ընդհանրապես մեր պետական մակարդակում։ Սխալները թերությունները այնքան շատ են այս սկզբին առաջին օրվանից, որ այդ ամենը ուղղվել է, մենք պետք է արդեն ուղղված լինեինք։ Հիշում եք մեկ անգամ մենք հարցազրույց ունեցա, կարծեմ հենց ձեզ հետ հաշճան, երբ որ մենք խոսեցինք, դուք ինձ հարցեցիք Արցախի մասին, ես ասացի Արցախը վտանգված է, մենք պետք է ունենանք ջոկատներ, նախնական, արդեն պատրաստ են, պետք է ունենանք, երբ որ սկսվեց Շամշադինի Տաուշի մարզի հարձակումը, երբ որ տեղ ունեցավ Շամշադինի մի քանի օրյա պատերազմը, մենք այդ ժամանակ արդեն պետք է պատրաստ լինեինք, պետք է կարողանայինք արդեն կողմնորոշվել, թե Շամին իրականում պատրաստ է խաղաբանակցությունների, թե նա պատրաստվում է լայնածավալ և լայնամասշտաբ հարձակման։ Մենք դա գիտենք, մենք գալիս ենք ասել, որ ոչ միայն դա ես ինձ եմ վերաբերվում, որ ես ինքս եմ դա ասել, մենք դա բոլորս գիտենք, դա գիտել եմ ընդդիմությունը, դա գիտել եմ իշխանությունները և ասարակական կազմակերպությունը, հանրային գործիչները և այլն։ Բայց չգիտես ինչու մենք ոչինչ չձեռնարկեցինք, ոչինչ չարեցինք, մենք հիմնվեցինք մի թեզի վրա, որը որ սա է խաղաղություն, բանակցային տարբերակներ, բայց մենք հաշվի չեռանք մեր թշնամու ցանկությունը նախաղաղությամբ ցանկանում է հասնել բանակցային տարբերակով Արցախի խնդրի որոշման։ Մենք դա հաշվի չեռանք և դա մեր համար եղավ ճակատագրական։ Պարոն Վարդանյան, իսկ գուցե նախորոք կանխորոշված էր, այսինքն նրա վերա ամեն ինչ հաշվարկված էր։ Տեսեք, հետաքրքիր է, որ հիմա շատ թեզեր կան, որ ասում եմ, որ Արցախը արդեն վաճառված էր, կամ դավաճաններ, և ինձ համար միայն այն, որ ես ծնող եմ կոչվել Արցախում, երկար տարիներ պայքարից հետո 90-ականներին իմ հայրը զոհվեց հենց Աղդամում, միայն դա ինձ բավարարել, որպեսզի ես չհամաձայնվեի Արցախի, ես կարգավիճակի որ ներկայումս կա։ Եթե կան ծախված, եթե Արցախը ծախված է և կան դավաճաններ, ինչու նույն պատասխանատվություն չեն ենթարկվում, չէ՞, տրամաբանություն է։ Եթե պետական մակարդակով և ընդդիմության կողմից և իշխանության կողմից ներկայիս պային և ոչ միայն նաև հանրային գործիչներ, դերասաններ, մտավորականներ, բարձրացնում եմ, որ եղել են դավաճաններ, եղել են դավաճանություն այն մարդկանց նկատմամբ, ովքեր որ գնացել են կամավոր կրվելու, զինվոր կլինի, մոբը կլինի, ինչպես ասում են կամավորական ջոկատները, ապա ինչու են դավաճանները պատասխանատվություն չեն ենթարկվում։ Ովքեր են դավաճանները և ում պատճառով մենք այսօր գործեցինք հայրենիք, մենք այսօր վտանգի տակ ենք նաև մեր ներկայիս պետականությունը, մեր Հայաստանի Հանրապետության պետականությունը և անկախությունը մեր վտանգի տակ։ Հիմա մենք այս հարցը ինչպես ենք լուծելու։ Մենք ստորագրել ենք մի փաստաթուղթ, որը փաստացի մեզ տանում են կապիտուլացիայի։ Լավ, միգուցե ես դիվանագիտական որևէ գործողությունների ես տեղյակ չեմ, կամ միգուցե հարցը, որ պետական մակարդակով քննարկվելը, որին որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի ես տեղյակ չեմ, բայց եթե առաջին օրը մենք գիտեինք լայնամասշտաբ պատերազմի մասին, մենք ինչու չդիմեցինք մի անգամից հենց առաջին օրը հապկի, դա մեր իրավասության մեջ մտնում է որպես Հայաստանի Հանրապետություն, որպես հապկի անդամ։ Եթե մենք մտնենք, դիմեինք հապկին, հապկը կփակեր ամբողջ Հայաստանի Հանրապետության սահմանները, և մենք դրանով կապով ենք մեր թիկունքը, այսինքն մենք այսօր չենք ունենա Սյունիքի խնդիր, Սոտքի խնդիր և այլն։ Ինչու մենք դա չարեցինք, եթե դա ռազմավարական սխալ էր, եթե դա մեր քաղաքականության ներքին կամ իշխանության դեպի սխալն էր, լավ, դա պետք է մենք անենք մեկ շաբաթ հետո, երկու շաբաթ հետո, մենք դրա համար ունեցինք ամիսներ, մենք այդ իրավիճակը շտկելու, նույնիսկ հենց առաջին սխալներից սովորելու
եւ այս սխալները ուղղելու հնարավորություն ունեցել ենք։ Եթե հիմա տեսեք ինչն այդ ինչ դարձ քիլու։ Այնfor ես նայեմ որ շատերը հիմա նույնիսկ կարող տղաները բաժանվել են երկու բանակի են բաժանվել իշխանական կողմը եւ ընդդիմադիր կողմը իհարկե։ Եվ շատ շատերը մեկ-մեկի մեղադրում են, մեկն ասում է՝ դու արի կրվի, մեկն ասում է՝ խիչը գնացի կրվի, մեկն ասում է՝ դու ինչի՞ ես գնում կրվես, հիմա դու ինչ գործ ունես գնաս համապա եւ այլն եւ այլն։ Տեսեք, մենք պետք է դադարենք այդ մեկ-մեկի մեղադրումը, նույնիսկ կրվող տղաներն են իր արդեն բաժանվել իրար մեջ։ Դա հենց մեր ներքին բարակման ամենամեծ մեծ չարիքն է, որ մենք այս պայմանը կուրենք, բարակտումը։ Տեսեք, քանի դեռ մենք բարակված ենք թուրքը մեզանից ուժեղ ես մեկ անգամ բազմիցս ասել եմ որ թուրքը մնա թուրք։ Այն թուրքից չեն կարող նրանալ նրա համար որ նա թուրքություն արդակում։ Իսկ ես մենք նույնիսկ եսեք ասում եմ մարդիկ Ռուսաստանը մեզ չօգնեց, միշտ ասում եմ ես Ռուսաստանը օգնեց, լավ, հարգելներս։ Նույնիսկ եթե Ռուսաստանը մեզ չի օգնել կամ նույնիսկ վերցնենք օգնել եթե չի օգնել, դա հիմա ներկայիս պայմաններով կարող չէ։ Հիմա մենք փորձում ենք մեր սխալները պետական հանգարնակով ոստի ժողովուրդը, դեսեք ասում են ժողովուրդն է պարտվել, ժողովուրդը չի պարտվել, հայազգը չի պարտվել, հայազգը չի պարտվել, որտեվ երբ որ բազմության մասը, երբ որ սկսում է պատերազմ, երկրի անհանգստության մտնում են հայրենի տարիս են ժողովրդին, ազգը չի պարտվել, պարտվել են մարդիկ, ովքեր որոշումներ են կայացրել, ովքեր են եղել մարդիկ, ովքեր որոշումներ են կայացրել, եւ այդ մարդիկ պետք է իրենց որոշումների համար պատասխանատվություն կրեն։ Դա գլինեն սպաներ, գեներալներ, կլինեն պաշտպանության նախարարներ, պաշտպանության բանակի նախարարը կլինի, կարող չի ովքեր կլինեն, չնայած մեր պաշտպանության բանակի նախարարը ես ինձ համար ընդք հերոս մարդիկ է, շատ գեներալներ կան, շատ լավ սպաներ մենք ունեցել ենք, նաև ինչպես տեսնում ունեցել ենք շատ վատ սպան, իհարկե երկու կողմեր կա, բայց այսօր այդ սխալները բարդել մեջ ինչ-որ մեկի վրա կամ փորձել մեղադրել ինչ-որ մեկ այլ պետության, նախ ասեմ, որ ամեն մի պետություն պետք է հետապնդի իր ազգային պետական շահը։ Մենք չենք կարող մեղադրել, օրինակի համար եմ ասում, լսնում, Բելարուսին իր ազգային պետական շահը պաշտպանելու համար։ Չենք կարող։ Եթե մենք դաշնակից ենք, ուրեմն արեք այնպես անենք, որ մեր դաշնակիցները վստահ են մեզ, լիարժեք վստահություն ունեն, որ մենք տարածաշրջանում պետք է լինենք որպես դաշնակից հզոր պետություն։ Այսինքն մենք այսօր դա ցույց չենք տալիս, մենք ընդհակառակը ցույց տվեցինք, որ գիտեք ոնց, մենք չենք ուզում դաշնակից լինել, մենք ուզում ենք բոլորի հետ լավ լինել, բայց չենք ուզում ոչ մեկի հետ լավ լինել։ Մեր արտաքին քաղաքականությունը զրո է, վառեց բունի իմաստով, մենք չունենք արտաքին քաղաքականություն, այլևս մենք կապիտուլյացիա եղած երկիր ենք, պետություն ենք հիմա։ Արտաքին գործերի նորանշանակ նախարարն ասում է, որ մենք դիվանագիտության մեջ ցախողում չենք ունեցել, այլ ցախողները եղել են ռազմաճակատում։ Լավ, եթե մենք դիվանագիտության մեր ծախողներ չենք ունեցել, ինչի մեր դաշնակից երկրները, որոնք որ մենք ունենք ըստ հապկի պայմանագրի, ինչու նրանք մենք մեզ ամենչապես աջակցություն ցույց տվեցին, կոպիտ ասած, չէ՞, բոլորը պետք է միահամուռ կանեն Հայաստանի կողքին, եւ ոչ միայն ռազմակարգական, այլ դիվանագիտական դաշտում մեզ պետք է ամբողջ աշխարհի առաջ պաշտպանեն, եւ ոչ միայն մեր հապկան կամ երկրները, այլ նաև Եվրոպական միություն, Ամերիկայի միացյալ նահանգները եւ այլ մեկ այլ պետություն, որոնց հետ մենք ունենք դիվանագիտական գործունեություն։ Հիմա ես հարց եմ տալի, բոլոր այդ պետությունները ինչու՞ մեր ճաշակցին, եթե մենք դիվանագիտական ծախողումներ չենք ունեցել, որոնք են եղել մեր սխալները։ Տեսեք, խնդիրը նրանում է, որ փոխանակ մենք նստենք, մտածենք, թե որոնք են եղել մեր սխալները, մեր թերությունները, որպեսզի մենք դրանք ուղենք։ Մենք այսօր մեղադրում ենք ռազմաճակատում կռված զինվորին կամ կամավոր գնացած ազատամարտիկներին, որոշ մարդկանց, որոշ մարդիկ ոչ, որոշ մարդիկ հերոս են, որտեղ նրանք վերադարձել են եւ կոպիտ ասած ճակերտավոր ասած հիմա իշխանությանը ձեռք են տալի, երևի համակարգային ձեռք են տալի, այո, այդ մարդիկ հերոս են, իհարկե մարդկանց պետք է հերոսացնել, որպեսզի այդ մարդկանց ձայնը լսելի լինի, այսինքն մարդիկ նրանց գործունեությունը տեսնելով ես շատերին եմ տեսել, ես շատ մեծ կասկածներ ունեմ, որ մենք հերոսներ ենք։ Բայց դա մի կողմ դրած, ես նույնիսկ նրանց չեմ մեղադրում, բայց այսօր մենք փորձում ենք մեղադրել նույն ժողովրդին, նույն մարդկանց, ովքեր որ կանգնած են եղել մեկ օր, մեկ ժամ, եթե մի մարդ գնացել է կռվելու, նա ինձ համար հերոս է, մեկ ժամ, ասես ինչ չեմ ասում ես ես։ Մենք շան, որովհետև ինչպես տեսնում եմ,
երկայիս պայն սոց ծանցերում պտտվում են ոչ միայն հայտարություններ, այլ մեր ադրանքներ, որ տեսեք ոչ մի, այսպես ասած, չակերթա, որ պաշտոնյայի երեխա, և այլն չի գնացե, չի կրդե, և այլն, և այլն։ Իսկ հիմա այդ նույն պաշտոնյաները փորձում են մեղադրել սահմանին կանգնած զինվորին, ով օրինակի համար եկել է լոռու գյուղերից կամ Շիրակի մարզից։ Եվ այդ նույն զոհերը, նույն այդ անհետ կորածները, նույն մեր գերիները, դրանք բոլորը մեր համար պետք է լինեն հերոսներ։ Պառակտում այսօր, նույնիսկ այդ ժողովրդի մեջ, այն մարդկանց մեջ, ովքեր որ ընտեղ են եղել, թեկուզ մեկ րոպե գնացել են, կամավոր են գնացել, վտանգի տանք է բերել իրենց կյանքը, նրանց մեղադրել, ինչու՞, նախ ինչ պետք է աներ զինվորը, կամ ինչ պետք է աներ կամավորը։ Տեսեք, ես մի հատ հայտարարություն տարածեցի, որ երբ որ մենք գնացինք, մենք միջև դրմբո եղաշմել, միջև Սարսանք, մեզանից երկու մագազին վերցրեցին։ Երկու մագազին մեզանից վերցրեցին, չգիտեմ ինչ, մեզ հավաքեցին երկու մագազինան, բոլորից հավաքեցին։ Հետո երբ որ պետք է բարձրանայինք արդեն դիրքեր, մենք իդեպ ասեմ, մենք ոչ հանգստացանք, ես իմ զենքը առաջին անգամ կրակել եմ, առաջին փամփուշտը կրակել եմ թուրքի վրա, ես նույնիսկ իմ զենքը չեմ փորձարկել։ Առանց փորձարկել ինձ զենքը, դա չնախատեսված երևույթ, այդպիսի բան չի կարելի, յուրաքանչյուր զինվոր, յուրաքանչյուր մի փոքր ռազմաքաղաքականությունից կամ ռազմական մասնակցություն ունեցող անձ հասկանա, որ երբ որ մարտի դաշտերը մտնում, ապա պետք է փորձարկես քո ձեռքի հրազերը, եթե դու չես փորձել, չգիտես նա ինչպես է կրակում, միգուցե կրակելու պահին ձախողվես և դա լինի ճակատագրական ոչ միայն քեզ համար, այլ քո կողքի կանգնած ընկերների համար։ Ես առաջին փամփուշտը, որ կրակել եմ, կրակել եմ թուրքերի վրա 20 մետրի վրա։ Հիմա ես հարց եմ տալ, ինչի։ Ես նրանք չեմ ունեցել, կապ չեմ ունեցել, կապի զուրկ են ավել։ Ինձ առաջի օրը տվեցին մի փոքր կապ, դա մեկ ժամ, երկու ժամ հետո ինձ այնպես վերցրեցին այդ կապը, չի հասկացա ինչու, բայց հանձնեցի, կամ ասեցի դուր տվեցի։ Մեզ բարձացել են երեկների մռավ, կապ չենք ունեցել, նրանք չենք ունեցել։ Իսկ այն, որ նույնիսկ շամփաթուկես հետո միայն մեզ իմ խնդրակներից հետո կապ տվեցին, որ չէր աշխատում, մեզ խնդրեցին, որ մենակ օգտագործենք, եթե մեր կյանքի վտանգ սպառեցինք, որ զովենք, զովելուց առաջ ասենք, որ մենք չկանք այլևս։ Ու հետաքրքիր մի բան նաև, որ ինձ հետաքրքրեց, ես դրա մասին տեղյակ չէի, մեր գնալուց ամսի 4-ին թե 5-ին հայտարություն է տարածում Հայաստանի Հանրապետությունը, որ Արթուր Վարդանյանը իր տղաների հետ, այն մարդկանց հետ, ովքեր որ գնացել են մեր կազմակերպության հետ, բոլորը անհետ կորած են և զոհված են։ Եվ ինչ որ մարդիկ զանգահարում են մեր կազմակերպություն, ես սա իրական փաստեր ունեմ սրան ինչի, զանգում են մեր կազմակերպություն և ասում են, որ ձեր ամուսին անհետ կորած է, եթե տեղեկություն եք ուզում իմանաք, արեք Ստեփանակերտ, տեղեկացեք բոլորի ծնողներին, որ նրանք զոհված են և անհետ կորել են։ Ես ճիշտ ասած, այդպես էլ չհասկացա, թե միտքը դրանում ինչում էր։ Ենթադրում եք, որ ծրագրված էր ձեր չլինելը։ Ես ոչ թե ենթադրում եմ, ես հիմնավոր կասկածներ ունեմ, որ հենց ի սկզբանե դրված էր, որ մենք երևի պետք է հետ չգայինք։ Ի սկզբանե, որովհետև երբ որ ես վերադարձանք մենք Ստեփանակերտ, ես հանդիպեցի մի շատ լավ անձի հետ, գնդապետ, լուսահոգի, որ լավ ես չեմ տալ, ցավոսը դնա այսօր չկա։ Նա ինձ ասաց, փաստացի ասաց, քեզ վերացնելու, դու հետ չես գալ, բայց թե ինչու ասա, մենք խոսենք։ Պարոն Վարդանյան, առաջնագծում զգում էիք, որ թիկունքից ևս վտանգ կա։ Տեսեք, միայն այն, որ երբ որ մեզ իջացեցին այնտեղ, որտեղ որ ես ասել եմ, այս դիրքը պետք է պահենք, այստեղ պետք է լինենք և այլն, մեր հետ ոչ եղել է, եթե ասեմ, կներեք, ռուսերենք ասեմ, նա ոչ եղել, ոչ եղել օֆիցեր, սպա, մեր հետ չի եղել, մեր հետ չի եղել տեղանքը ճանաչող որևէ անձ։ Երբ որ մեզ բարձրացել են դիրքեր, մի օր մի փոխգնդապետ եկավ, գիշերվա ժամը մեկ անց կես, մեկին մեկ անց կես, եկան կանգնեցին, որտեղ որ մենք էինք, բա հրամանատարում կամ կանչեցին մեզ տղաները, ինչի ասում, ինչ է պատահել, ասավ բան է, հողը ծախել եմ, գնացեք, դու ուր գնա, ես ճանապարհել չգիտեմ, մի հատ նեղ կարծանա 25 կիլոմետրի ուշուն ներքև, ես այդ անտառների միջով ու դիրքերով, ես ուր գնամ, հիմա եք, կնդրեք իհարկե բարի համար, ես ճիշտ ասեմ բարկացա, ինչ եք ասում, հասկանում եք ինչ եք ասում,
Այս տղաները կանգնած են անձրևի տակ, ցրտի տակ, դուք իր տղաների մոտ, ասում եք, որ ես հողերը ծախված հայրանգ են, դուք գնացեք։ Չի կարելի այդպեսի բան ասել։ Նույնիսկ եթե դա այդպես է, դա խուճապ կառաջացնի, դուք անտեղի զոհ կարատաք։ Անցավ մեկ ժամ, կամավորականները կային վերա, իրանք եկան, ասացին, որ թքած եք ամեն ինչի վրա, մոռացեք, մենք մնում ենք, մենք դիքիվը պահում ենք, մենք տեղներից չենք շարժվել, ճիշտ ասած, մենք ոչկային մեզ մնացել ենք։ Ու եւս մի փաստ ինձ շատ տարօրինակ թվաց, որ երբ որ բարձրացանք նոր երկրորդ տորներ, ինձ մոտիկացավ ջոկատի մի մարդ, դուք ասեմ իհարկե, մա չեմ ուզում այդ բացվա, բայց կբացվա մի հարկի նայելու եք գայ, որ ասավ, եթե մենք իմանանք, որ այսպես են չի ինգա, հողերը ծախված է, իսկ ենթացել է, ասվա մի հիմա ես երկու տարբերակ կա, կամ սա դու դիտավորյալ եք անում, մարդկանց կոտրելու համար, դերևս դիրքեր արդեն ընչում բարձացած, կամ դուք սարքում եք ներկայիս իշխանությունների գլխը, որն է իրականում, չէ ասում, չենք սարկում, հետո դու կտեսնես, ու խնդիրը նրանում նա, որ հենց այդ նույն մարդիկ էսօր եկել է Եվրոպական իշխանությունը։ Ես ապշած եմ, ես իսկապես ապշած եմ, ես չեմ կարողանում հասկանալ, չեմ կարողանում ընկալեմ, թե ինչու, ինչպես, ինչու, օրինակի համար, ինչու են փորձում ամեն կերպ մեզ կոտրել, որն էր իմաստը դրա, դրա մեջ չտրվեցինք։ Մենք բարձրացանք, գնացինք, գնացել էինք կռվելու, մենք գնացինք, բայց խնդրի ընդհանում է, որ այսօր նույնիսկ այդ ծայրահեղ ծանր իրավիճակում մեզ հնարավորություն չտվեցին շարժվելու, չտվեցին, թե դա ում հրահանգն էր, ով դա, ով էր դա այդպես ծրագրավորում, ես դա չի գիտեմ, բայց համոզված եմ, որ պատմություն և ժամանակ ամեն ինչ իր տեղը կլինի, հենց անհասկանալի էր ինձ համար։ Պան Վարդանյան, երբ պատերազմ էր, հասկանալի էր, հա, թե ինչու թվերը չեն հայտնում, ինչու հիմա չկան հստակ թվեր, թե քանի անհետ կորած ունենք, քանի գերի, քանի վիրավոր։ Նախ ցանկանում եմ ցավակցեմ բոլոր զովասների և իհարկե զովասների ընտանիքներին և հույսով եմ մեր գերիները և շուտով կվերադառնան և նաև մեր անհետ կորածները ոչ առողջ կվերադառնան հենց տուն։ Բայց թե ինչու չկա, իմ կարծիքով սա նույնպես գաղտնի է պահվում, ես դա իմ անձնական կարծիքն եմ ասում, որ սա գաղտնի է պահվում, որպեսզի ավելի մեծ հանրային դժգոհություն չառաջացնի ներքին ներկայիս պահի մեր քաղաքական դաշտում։ Ես այդպես եմ կարծում, որովհետև ճիշտ ասած ես գերադասում եմ նարան ճշմարտությունը քաղցը ստից, ես հասկանում եմ, որ հույսը շատ լավ բան է, բայց ճշմարտությունն ասել այսօր կամ ասել մեկ ամիս հետո միևնույն իրավիճակն է ստացվում։ Մենք ավելի լավ այսօր ծնողներին տանք եթե հնարավորությունը, եթե իհարկե կամ զորվածներ կամ անհետ կորածներ, որ աստված ոչ առ իհարկե, նրանք շատ մեծ ցանկություն ունենք ոչ առողջունել, բայց ավելի լավ է նրանց ճշմարտությունն ասել։ Մենք բավականին տարիներով ապրել ենք սրտի մեջ, մենք հիմա նույն սուտը չպետք է վերցնենք և սարքենք հույս, եթե մենք սրտով ապրենք, սուտը մեզ կկործանի, իսկապես կկործանի, տեսեք մենք կանգնացինք պետություն կործնելու առաջ, մենք այսօր պետություն ենք կործնելու, եթե չստափվենք ազգովի, ոչ միայն սա չի վերաբերվում միայն քաղաքական ուժերին, ազգովի, եթե մենք չստափվենք, մենք մեր պետությունը, մեր ձեռքը չվերցնենք, դա կլինի իշխանություն, կլինի ընդդիմություն, դերասան, երգիչ, կարևոր չի ով, բոլորս, լրագրող, եթե մենք չստափվենք, մենք պետություն ենք կործնելու, եթե պետություն կործեցինք, մենք կդառնանք անհայրենիք, ինչ ենք ասելու մենք մեր ապագա սերունդներին, մենք չկարողացանք պահել, որովհետև պառակտված ենք, որովհետև մեղադրում ենք մեկս մեկիս, որովհետև մեղավորները այս ինչ մարդիկ էին, կան մեղավորներ, շատ լավ, մենք ունենք պետություն ներկայիս պահին, փառքածուրը չեն կործրել, եթե իրավապահները զբաղվում են փառքածով, ինչու՞ չեն զբաղվում, եթե… Իրավապահները զբաղված են, պան Վարդանյան, բայց այլ գործով, հա, այսօր հայտնի դարձավ մի տեսանյութ, թե ովքեր էին այդ կապիտուլացիոն հայտարությունը ստորագրելուց հետո հարձակվել, այսպես ասած, պետական հաստատությունների վրա,
Եվ այդ տեսանյութի հերոսներից մեկն էլ դուք էիք մի դրվագով։ Ինչ կասեք այս մասին։ Երբ որ ինձ զանգեցին, ասեցին, որ ստորագրել է մի փաստաթուղթ, որը կապիտուլացիան ու որով հանձնում են Արցախը, ես որպես հայ զուտ մենակ դա ինձ բավական էր, որպեսզի ես երեխայիպես լաց լինեի։ Արցախը ինձ համար պատմություն են ամենամեջ դարերով կուրսած պետությունից հետո, պետություն կուրսած լինելուց հետո մենք առաջին անգամ ազատագրել ենք մեր հայրենիքը, այն հողերը, որ մեր պապերն էր, որը որ նժդեհը բարձատամներով ազատագրեցինք։ Հիմա հազարավոր զոհեր տվեցինք, որպեսզի ատամներով տարիներով, 15 տարիներով կարողանանք պահենք ամեն միտքից, և ինձ համար շատ ծանր էր դա։ Սա որպես հայ եմ ասում, որպես հայ, դա ինձ համար արդեն դժվար է տանել, բայց որպես զոհված ազատամարտիկի որդի, իմ հայրը զոհվել է Աղդամ, ներկայիս պահին, որտեղ որ նրա զոհվել, որտեղ կա նույնիսկ հուշ կա իր անունով, թուրքերը տարում են, իր դա տեսա։ Ես ինչպե՞տ պետք է դրա մասին, ինչպե՞տ, ձեր կարծիքով ինչ պետք անեի, պետք է հանգիստ նստեի տանը։ Դա մի կողմ, երբ որ այդ ամեն ինչը լսելուց հետո, երբ որ ես գնացի հրապարակ, նախ եվ առաջ ասեմ, երբ որ ես գնացի, արդեն ամեն ինչ կոտրված էր, կառավարության շենքում էին և լրագրողներ կային, և բոլոր քաղաքական կուսակցություններից մարդիկ կային, բոլոր այլին քայլականներից, ասեմ ես, կային դերասաններ, լրագրողներ, բոլոր ոլորտներից մարդիկ արդեն կառավարության շենքի ներսում են, երբ որ ես ասա կառավարությունը, ես չեմ մասնակցել։ Եվ ասեմ ավելի, նույնիսկ երբ որ ես մտա կառավարության շենք, արդեն մարդիկ եմ տեղին, ինձ մոտեցան անվտանգության աշխատակիցներից և խնդրեցին, ասեցին, պարոն Վարդանյան, մարդիկ ջարդում են, էլի ինչ անենք, ասացի լավ, հիմա կոչ կան են, մարդկանց ու ջարդեն, կոչ եմ արել, իսկ համոզել եմ մարդկանց, որ հարգին ես պետք չի, նույնիսկ երբ որ դրսում հրապարակում էինք, մարդիկ էուֆորիայի տակ, դա նորմալ էր, դա նորմալ պետք է լիներ, եթե ես իշխանությունները դա չէին կանխատեսել, եթե մտածում էին, որ մենք պետք ապուշի նման, օրինակ իման, մարդիկ ապուշի նման, դա նորմալ էր, չէր կար, ես մի հատ օրինակ բան բերեմ, օրինակ բերեմ ձեզ, երբ որ ես հասա հրապարակ, արդեն ամեն ինչ նախ կոտրված էր, մարդիկ արդեն հավաքված են 15 հազարավոր մարդիկ կային այնտեղ։ Երբ որ ես հավաքվել եմ, մի հատ տարիքով մարդ տեսա, ընկերկել էր իր տղայի նկարը, կամերաները առաջ չէ, որ չասեմ, որ դեզի ուտում, կամերաները առաջ չէ, ընկերկել էր իր զոհված երեխայի նկարը, զինվորական շորերով, մորուքով, չոքած լաց էր լինում, չոքած լաց էր լինում այդ մարդը, հավատակ եմ, որ փաթաթվել եմ իրա, որ ես էլ եմ, որ չէ կարող մարդին զսպել, իսկապես դա մեր համար կորուստ էր։ Ես հասկանում եմ, որ իհարկե դա ես չեմ ընդունում այն ինչ տեղի ունեցել ազգային ժողովում, ես ազգային ժողովում չեմ եղել, այն ինչ որ տեղի ունեցել դա բռնության կոչեր եւ այլն, բայց այսօր մարդկանց ասել, որ դուք հայտարություններ եք անում, որ ինչու են ստորագրել, ես իմ խոսքի իրավունքն եմ, ազատ խոսքի իրավունքն եմ, եթե մեր երկրի վարչապետը ունի խոսքի ազատ խոսքի իրավունք և պարզացնում, որ պետք է վրեժ լուծել և այլն պետք է անել, ուղիղ եթերով, դե ասեմ ուղիղ եթերով, միթե ես իրավություն եմ ասել, որ Արցախը մերն է, ես չեմ պատրաստվում այն հանձնել, ես այդ իրավունքը չունեմ, այսինքն ես ինչ նշանակում, ես կարող եմ կռվել, ես կարող եմ մեռնել, ես կարող եմ կորցնել ծնող, երեխա, բայց ես խոսել իրավություն եմ, դա նշանակում։ Տեսեք, շատ ժամանակ, երբ որ ես նայում եմ, երբ որ սոցցանցերում խոսում եմ, որ ասում եմ, դա Սփյուռքում ապրողներին այդ գայք կռվեիք, ձեզ ասեմ հարգելիներես, որ տասնյակ հազարավոր մարդիկ են պատրաստ եղել գալ կռվելու, և նրանց դեսպանատրիս մեր, մերժել են գալ։ Երբ որ դուք խոսում եք Սփյուռքի մասին, երբ որ դուք ասում եք, որ հիմա տակուկ-տակուկ ձեր տեղից խոսում եք, ձեզ ասեմ հարգելիներես, երբ որ պատերազմը սկսվեց, հարյուր միլիոնավոր դոլարներ հավաքել են Սփյուռքից, այսօր Սփյուռքին ասել, որ դուք լռեք, դուք իրավունք չունեք խոսալու, ոչ մեկ նարայինք չունի, դրա իրավունքը ոչ մեկ չունի, Սփյուռքը մեզ համար միայն փողի աղբյուր չպետք է լինի, նրանք նույնպես չէ, հայ են, սա իրենց հայրենիքն է, այսպես ինչ է նշանակում, մենք ինչ ուզենք կանենք, ձեզ պահանջվում է մեռնելը, կռվելը, փող հավաքելը, այդքան նարեք, մնացածը դուք գործ չունեք, թե մենք ինչ կանենք, թքած,
Հիմա ով կարող է ասել զոհվածների, անհետ կորածների, գերիների եւ վիրավորների ընտանիքներին, հենց թե կուզ վիրավորները, կամ յուրաքանչյուր տղայի կամ յուրաքանչյուր հայորդու, ով կռվել է Արցախում, կամ նույնիսկ եկուչ է, չի կռվել, բայց գնացել է, փոսապրել, կոպիտ հետ, խրամատապրել, ով իրավունք ունի ասել, դու պետք է լռես, ով իրավունք ունի ասելու մեզ փյուրքը հայերին, ովքեր որ ամեն ինչ արել են, որպեսզի կարողանան օգտակար լինել մեր պետության այս ներողը, ով իրավունք ունի նրանց ասել, դուք իրավունք չունեք խոսալու, ոչ մեկ դրա իրավունքը չունի։ Պարոն Վարդանյան, դուք չեք լռում, իշխանությունն էլ չի պատրաստվում իր աթոռները լքել, իրավիճակը չի փոխվում ըստ էության, ինչպես եք տեսնում ելքը։ Տեսեք, այսօր շատերը պահանջում են իշխանությունների հրաշալականը, որը դոգոն լինել, վերջի վերջո իշխանությունները գնալու, դա բոլորը հասկանում են, դա բոլորս էլ հասկանում ենք, եթե նույնիսկ հիմա չլինի, լինի 6 ամիս հետո, ինչպես իշխանությունները են ասում, նոր ընտրությունները եւ այլն, իշխանությունները ներկայիս իշխանությունը այլևս չեն ընտրել, դա փաստ է արդեն, դա բոլորս գիտենք, դա բոլորը լավ հիանալի հասկանում են եւ այլն։ Այն, որ այսօր չեմ պատրաստվում հրաժարական տալ, դա իրենց որոշումն է, դրա համար գոյությունի քաղաքական տալ եւ քաղաքական պայքար իրավական դաշտում եւ նաեւ իհարկե ըստ սահմանության, որը որ այդ քաղաքական պայքարը կգնա եւ դա արդեն ժողովուրդը կորոշի։ Եվ դեռ բարձ ձեզ ասեմ, եթե ժողովուրդը ոտքի կանգնեց, պահանջեց Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, ներկայիս իշխանությունների հրաժարականը, Նիկոլ Փաշինյանը գնալու է։ Եթե ժողովուրդը ոտքի չկանգնեց եւ համակերպվեց, հարմարվեց, լինելու այն ինչ լինելու։ Դա բոլորիս համար հայտնի է։ Ներկայիս իշխանությունները եւ նաեւ իհարկե ընդդիմությունները, որոնցից ոնց էլ իհարկե ես շատերի հետ համակարծիք չեմ, բայց դա չի նշանակում, որ ներկայիս պայմանը շատ-շատ հանրային եւ քաղաքական որոշումներ սխալ բան են ասում, բայց համենայն դեպս, եթե Նիկոլ Փաշինյանը չգնա, ավելի է ծանրացնել իրավիճակը։ Ես իմ կարծիքով ազնիվ լինել ժողովրդի հետ, իմ կարծիքով դա ճիշտ կլինի։ Տեսեք, նոր ընտրություններ ես կողմ եմ միանշանակ, դա պետք է լինի եւ ժողովրդը իսկապես պետք է ընտրի այս իրավիճակից դուրս գալու ելքը, եւ հենց ժողովուրդն էլ պետք է ընտրի, թե ով պետք է լինի այն մարդը, ով այս իրավիճակից իրենց կտանի դեպի լավը։ Պարոն Վարդանյան, 26 տարի առաջ ժողովուրդը ընտրեց մեկին ու տեսանք հետևանքը։ Ես բանտում եմ եղել, հեղափոխությունից հետո, Թավշյա հեղափոխությունից հետո ես բանտում եմ եղել եւ ես 4 ամիս բանտում եմ եղել հեղափոխությունից հետո, որը չհասկացա ճիշտ ասած, բայց համենայն դեպս դա ինքն կողմն է, համար այլևս կարևոր չէ, համար կարևոր է ներկայիս պայն մեր պետությունը եւ ազգը, բայց 2 և 2.5 տարին իմ կարծիքով բավականին ժամանակ է, որպեսզի մենք կարողանայինք ուղղենք շատ եւ շատ սխալներ նախքին իշխանությունների կողմից թողած։ Տեսեք, ես մեղադրում եմ իմ քրական գործը, որ կա, որով շատ ժամանակ ինձ ասում են բանդայի գործով, այդ իրականում այնտեղ բանդայի գործ չկա, այնտեղ կա մեղադրանք, որ ես ցանկացել եմ ցույցերի միջոցով իհարկե դա դուրս գամ նախքին իշխանությունների դեմ, եւ իհարկե նաեւ կան իմ քրական գործում կան նաեւ հատվածներ քարերը պատրաստում վերաբերյալ, թե ինչպես են 5+2 ստորագրված պայմանագիրն է, որ ես դեմ եմ եղել, ոչ դա ռեսերսակշն, իրականություն դա իրականություն է, պետք է ճիշտն ասվի, բայց չու մենք տեղի ունեցավ քաղաքական փոփոխություն եւ տեղի ունեցավ ըստ երևույթի հեղափոխության միջոցով։ Եթե հեղափոխությունը տեղի ունեցավ, ներկայիս իշխանությունները չեն կարող իրավահաջորդ լինել նախկին իշխանությունների ստորագրված պայմանագրերին։ Եվ վերջում Նիկոլ Փաշինյանը ասաց, որ զրո կետից է սկսելու։ Եթե զրո կետից է սկսվում, ինչու են կրկնվում նույն սխալները, ինչու մենք ստորագրեցինք 5+2 եւ ավել, եթե նույն կետից են սկսել, չէ՞ որ ի վերջո մենք նորից եկանք նույն կետի վրա կանգնեցինք։ Եթե մենք արտաքին քաղաքական դաշտը մեր զրո կետից ենք դիտի, իհարկե մենք սկսում, ապա 2.5 տարվա մեջ ինչ սխալներ ենք թույլ տվել։ Մենք չենք խոսում 2.5 ամսվա մասին։ Տեսեք, երբ որ հեղափոխություն տեղ ունեցավ, ասում էին, սա պետք արվի, նա պետք արվի, ժողովուրդն էր բարձրաձայնում, ասում էր, սա պետք արվի, եւ իշխանության որոշ անդամներ ասում էին, մի քանի ամիս ենք եկել իշխանության, ինչ եք ուզում։ Ժողովուրդն ասում էր, լավ, հիմա մարդիկ նորեն եկել, հիմա թողեք թող աշխատեն։ Թողեք թող աշխատեն։ Անցավ 1 տարի, ասացին, մարդիկ մի տարի անց ստացել, համբեր եք ժողովուրդ, շատ հիանալի, տարի ու կես, մի տարի ու կես, ժողովուրդ ջան, համբեր եք, 2 տարի, 2 տարի ու կես, եւ հիմա երբ որ կորցնենք
Արցախը, փաստացի դա կուրսեր ենք, մենք կուրսել ենք Արցախը։ Եվ հիմա վտանգի տակ է, որ կարող են կուրսել նաև մեր պետությունը, եթե ներկայիս իշխանությունները չստափվեն եւ լուրջ եւ արտաքին քաղաքականության մեջ եւ ներքին քաղաքականության փոփոխություններ չիրականացնեն։ Հիմա էլ ասում են երկու տարու կես մենք ինչ պետք է անենք։ Շատ բան։ Նախ պետք է վերակազմավորենք մեր ամբողջ բանակը։ Մենք արդեն ապրիլյան քարոզապատերազմին տեսանք, թե ինչ տեսակի պատերազմ է լինելու։ Տեսանք դա։ Փաստացեմ, մենք տեսանք արդեն։ Մենք արդեն հասկացանք ճշնամին ինչ է մեր դեմ օգտագործելու։ Չոր մենք ունենք հետախուզություն պաշտպանության նախարարությունը եւ այլը ազգային ապահովությունը զբաղվում են, չէ՞ հարցը։ Ինչու մենք իմանալով հանդերձ այդ թերությունները չուղեցինք։ Գումար չկա, դիմեինք, Սփյուռքին դիմեինք, ինչպես մենք դիմեցինք վերջի 2 ամսվա ընթացքում 200 միլիոն դոլար հավաքեցինք, թե եվրո չեմ հիշում։ Դիմեինք եւ այդ 200 միլիոն դոլարի մենք գնեինք զինք զինամթերք։ Ես մի ամբողջ օր խնդրել եմ քանակերի չաստում, որից մի հատ դիպուկահար տամ, դիպուկահար, որ սնայպեր տամից կոպի դաս հասկանալի։ Մի հատ խնդրել եմ ամբողջ օր, չտվեցին, ասացին չկա։ Գիշերային տեսողական, հա՞։ Հա։ Չենք ունեցել։ Դեպլավիզը չենք ունեցել, կնայք բարի նաշնի դիմի չենք ունեցել։ Մենք ոչինչ չենք ունեցել։ Հիմա ես հարց եմ տալիս, եթե ես գնում եմ կռվելու։ Լավ, միթե 2 տարի ու կեսը բավարար չէ, բավարար չէ, որպեսզի մեզ կարողանային ապահովել այդպիսի սարքերով։ Չունենք, թե չեն տվել բան Վարդանյան։ Տեսեք, հիմա հետաքրքիր է, որ երբ որ մենք վերադարձանք, հիմա ասում են, որ շատ եւ շատ օգնություն եմ տալի եւ իհարկե նաեւ դիշերը սարքերից եկել, որ նաեւ իհարկե այդ բալոկիցները եկել այդ ժիլետներ բաճկոններ են եկել զինվորական ասում են որ չեն տվել հիմա շատերը դրսից եւ իհարկե ներսում բարձրացում են թե ինչու մեզ դա չեն տրամադրել հիմա ես նույնպես չեմ կարողանում հասկանալ թե ինչու ես դա չեմ կարողանում անկալեմ ասում են որ պահեսները լիք են լիքն են զենք զինամթերքով լավ եթե լիքն են զենք զինամթերքով ինչու՞ ես չափահարեցին։ Երբ որ ես ասացի հետաքրքիր մի բան, երբ որ ես ասացի մեզ նռնակ տվեք, որպեսզի կարողանանք գոնե մեզ պայթեցնենք։ Ես օրինակի համար, ես սա ինձ ավելադրում, ես գալեք, բայց պետք է ասեմ, ես գերի չէի կանգնել։ Ես անցել եմ մի ճանապարհ, որ եթե ես գերի ինքնեի, ինձ չեն գերի չեն պայելու, ինձ տանջելու էին, նոր սպանային եւ դա բարձր բունի իմաստով շատ հիանալի տեսանիտ էին սարքելու, որտեղ ես լավ գիտեմ, որ եւ Ադրբեջանի եւ Թուրքիայի վրա լավ ատամում են։ Ինձ գիտեք ինչ ասացին, ասացին նռնակ չունենք, քեզ գլխից կկրակի։ Ես ում կկրակեմ, Թուրքին թե ինձ։ Ես հիմա փորձում եմ հասկանալ լավ, ինչ նշանակում է գլխից կկրակի քեզ։ Լավ, թերություններ եղել են, ովքեր են եղել այդ թերությունների մեղավորներ։ Չէ՞ որ մենք երկիր ենք գործ, մենք հազարավոր զոհեր ունենք, չէ՞։ Պետք է մեղավորներ լինեն։ Մենք չենք կարող ասել, այո, մենք թերություններ ենք ունեցել, եղել են դավաճաններ, բայց արդյունքում մենք չունենք պատասխանատվություն գրող մարդիկ, ովքեր որ իսկապես կասեն, այո, թերությունը մերն է եղել, կամ միգուցե եւ կձերբակալվեն դավաճաններ եւ կապացուցվի հանրության, որ տեսեք հարիերները եղել են դավաճաններ։ Եվ այս մարդիկ իրենց սխալ որոշումների պատճառով կամ դիտավորյալ կամ անուղակի կամ անուղակի որոշումների պատճառով հազարավոր մարդիկ են զոհվել, հայրենիքները զոհվել։ Չունենք մենք դա։ Ո՞վ է մեղավոր։ Վերցնել եւ ասել գիտեք ո՞նց։ Ժողովուրդն է մեղավոր։ Ինչու՞։ Մենք կարող ենք ասել, ինչու՞ է մեղավոր ժողովուրդ։ Դու ասում ես մեկը կար զինվորական հագուստով ըստեղության դիրքերից էր խոսում, ուղի եթեր, եւ ասա դες որ Արցախում ինտերնետ եւ կապ չկա։ Չգիտեմ դա իհարկե թե որտեղից է ինքը խոսում, բայց լավ։ Վերցնեմ մի բան որ կապ կա, որտեղ դիրքերում ոչ ինտերնետ կա, ոչ հեռախոս զանգելու հնարավորություն կա։ Ուղի եղել Արցախում դա շատ լավ գինի, ով որ Արցախում է, իմը դա լավ գիտի։ Դիրքերից ուղի եթերը մտել եւ փաստացի ասում է, այն մարդիկ, ովքեր որ նահանջել են, ասում է, իրանք են եղավ, լավ, հարգիրներ ես։ Եթե 350 կամ 360 հոգի բարձրացել են դիրքեր, նրանց մոտ չի եղել կապի հնարավորություն, ինչպես շատերն են ասում։ Նրանց մոտ չի եղել հնարավորություն, որպեսզի տեսնեն ճշնամուն ԱԹՍ-ների եւ ՏՕՍ-ի եւ ՍՄԵՌՉ-ի միջոցով
350-360-ից մնացել եմ 10 հոգին։ 10 հոգին ինչ անեմ, մնա ինձ քեզ ով է։ Կոպիտ ասած էլի լավ։ Նահանջել է, ինչու են նահանջել։ Ինչու նրանց մոտ չի եղել որևէ սպա կամ դեղանքի ճանաչող որևէ անձ, որ կարողանար նրանց ուղղություն ցույց տալ այդ պահին։ Եթե դու մարդուն վերցնում ես, առաջին օրը, հենց առաջին օրը, առանց ստուգելու այդ մարդը մարդունակ է թե ոչ, նրա տված քո զենքս աշխատում է թե ոչ, դու այդ մարդուն Երևանից հասցնում ես միջև դիրքեր, առանց թույլ տալու, որ այդ մարդը հանգստանա, որ այդ մարդը միակ կողնորոշվի, մարդը ուշքի գա, չոր դու պատերազմ ես գրկում այդ մարդուն չես ուղարկում, կոպիտ ասած լավ, թեթև ինչ-որ զինավարժությունների, պատերազմ ես ուղարկելու, Եթե դու առանց դու դա ստուգելու դու տանում ես, դու ինչ էիք ուզում, ինչ էիք սպասում, սպասում էիք որ ինչ, որ երբ որ մարդը գնում է թուրքի դեմ կռվելու, թշնամու դեմ կռվելու, հակառակորդը չի գալիս կամ գալուց կռիվ ես տալի, վերջում դուրս է գալի, որ քեզ օդից են խփում, կամ հետևդ մինապատված է, հետևդ մինապատված է, դու նահանջելու նույնիսկ հնարավորություն չունես, եվ դուք ինչ էիք ուզում, ինչ էիք սպասում, որ ժողովուրդը մեղավոր, Եթե ժողովուրդն է մեղավոր, ի՞նչ են կանոն իշխանությունը։ Չէ, իսկապես։ Դեժ ժողովուրդն է մեղավոր, մեծ իշխանություն այլևս պետք չի։ Ժողովուրդը կհելնի ինքն իրան կղեկավարի, որ ասում է ամեն մեկ իր գլխի ճարը կտեսնի։ Չէ, մենք ունենք պետություն, մենք ունենք պաշտպանության նախարարություն, մենք ունենք բարձրացիչան սպաներ, մենք ունենք քաղաքական ընդդիմություն, չէ, մենք ունենք ազգային ժողով, մենք օրենսդիր մարմին, որը նաև իհարկե պետք է տեղյակ լինի ես ամեն ինչից իրավիճակից, եթե մենք դա չունենք և ժողովուրդն է մեղավոր ես ամեն ինչի մեջ, ապա ինչի համար են նստած 10 միլիոնավոր դոլար դրամ աշխատավարձներ ստանում, մենք դիտ կարող եք բացատրել, հետ 10 միլիոնավոր դրամ ժողովուրդը չի վճարի հարկեր, կպայի իր մոտ, և վերջում ինչ են իրանալվելը, թող այդպես լինի, երբեք մի մեղադրեք ժողովրդին, որովհետև վերջում պարզ դարձավ, որ կորցնողը միշտ է ժողովուրդը, միշտ, Պան Վարդանյան, ժողովուրդը կորցրեց, հա, թե այսպես ասած մարդկային կորուստներ, թե տարածքային կորուստներ, հիմա ինչ է լինելու և ինչ օրակարգ ունեք դուք, որովհետև թե պատերազմից առաջ, թե հետո ամեն դեպքում դուք միշտ իրավապահների ուշադրության կենտրոնում եք, թե ինչ եք անելու։ Ճիշտ ասած, մենք պատերազմի դաշտում ենք եղել, բայց մեր կազմակերպությունը հազարավոր մարդկանց օգնություն է տվել, մենք աջակցել ենք շատերին, հայլավոր ընտանիքներ Արցախից եկած, իրենց բնակարանում ենք իրենց համար հայդայդել, սնունդով, մենք այդ ամեն ինչը ունենք փաստացի, դա այդ ամեն ինչը կա, մենք համ այնտեղ ենք արել հնարավորինս և այստեղ մեր թիկունքում փորձել ենք աջակցություն ցույց տան, գործընթաց ենք, մեր լուսանկարներն ունենք, դա եղավ մեր գործողությունը, մեր գործունեությունը և ներկայիս պահին էլ բազմաթիվ վերադարձած զինվորների ընտանիքների օգտագործող վիճակում ենք, մենք փորձում ենք սնունդով ապահովենք, ինչով հնարավոր է ինչով մենք կարողանում ենք օգտակար ենք լինում, թե ինչով ես իրավապանների կենտրոնում մի գուցե, չգիտեմ, ճիշտ ասած, ես այնքան եմ ուզում հարցնեմ, բայց ոչ մի անգամ միշտ որ հարցնում եմ, իսկ երբ որ ինձ հրավիրեցին անձել, ես հարցրեցի, լավ, ո՞րն է իմաստը, ինչու են ձեր ուշադրության կենտրոնում, ինչ չպատասխանեցին այդպես, էլ մի գուցե և հրահանգ կա երևի, որ ես պետք է ուշադրության կենտրոնում լինեմ, մի գուցե և մարդիկ մտածում են, որ որ ես համակարգային երևի ինչ-որ անձ չեմ, ինչ-որ մնացած է, ես հետարքիր ես մի անգամ կարծեմ նաև հարցազրույցի ժամանակ ձեր հետ էր հարգելի հրանդիպ, որ ասեցի, որ հետարքիր է չէ, որ մարդիկ կան, որ հայհոյում են բարձ բուն իմաստով իշխանության ընտանիքի անդամներին և այլն, ամենավերջի բառերով, նույնիսկ պարնալիկներ են հնչեցնում, բայց այդ մարդիկ չգիտես ինչ չեն հայտնում իրավապահ մարմինների ուշադրության կենտրոնում, բայց ես, որ կարող եմ ասել Արցախը մերն է, և ես չեմ պատրաստվում Արցախը տամ թշնամուն, ես հետամ իրավապահ մարմինների ուշադրության կենտրոնում, անմիջապես, ինձ մեղադրանք են առաջադրել, և մեղադրանքի հիմքում գիտեք ինչ է դրված, որ ամսի 10-ին ստորագրված ըստ պայմանագրի ադրբեջանի հողեր հանձնելու պատճառով ես գնացել եմ հրապարակ և բաղավել եմ, որ դեմ եմ, որպեսի հողեր հանձնեմ։ Եվ այդ նույն հոդվածը, որը որ դրված է, որ զանգվածային անկախությունների մասնակցել է, դրված են հազարավոր մարդկանց վրա։ Շատ լավ, միգուցե ես իրավապահ մարմինները այդպես ով փորձում են երևի ինչ-որ մի տեղ, որ գոպիտ ասած ուզում են հանգիստ նստի տեղը երևի, այդ պահն է իմ կարծիքով ավելի շատ, քան թե դատենի չի համար։
Եթե դատելու են, եթե ես պետք է դատվեմ նրա համար, որ ես հայ եմ, խնդիր չկա։ Եթե սա այլևս Հայաստանի Հանրապետությունը չէ, այլ երևի պատճառ, որ ես հայ եմ Եվրոպա մարմինների ուշադրության կենտրոն, որտեղ ես այլևս հայերենի չունեմ, միգուցե դա, միգուցե այն, որ ներկայիս պահին մենք դեռևս փորձում ենք ատամներով պահենք և պաշտպանենք մեր պետականությունը, մեր պետությունը, միգուցե մենք արդեն կորցրել ենք պետությունը, և մենք դա դեռ չգիտենք, դրա համար ես Եվրոպա մարմինների ուշադրության կենտրոն։ Դուք հույս ունեք, որ մենք կարողանալ ենք պահենք կոնե հայրենիք ունենալու այդ տեսլականը ունենանք, հա՞։ Տեսեք, մենք ավելի քիչ ենք, քան թե օրինակի համար քրդերը։ Բայց տեսեք, քրդերը տասնյակ տարիներ երևի արդեն պայքարում են, որպեսզի կարողանան ստեղծել ունենալ պետություն, դեռ չեն կարողանում։ Մենք ունենք այս հարստությունը, մենք ունենք մեր հայրենիքում, ճիշտ է, մեր հայրենիքը լիարժեք չէ ներկայիս պահին, բայց ունենք պետականությունը։ Եվ եթե մենք սա կորցնենք, մենք ամբողջ միջազգային պատմության մեջ բոլոր պետությունների մեջ դառնալու ենք ծառուցանակի ենթակա ազգ։ Գիտեք ինչու, որտեղ մենք ունենք պետություն, որ նա կորցրեցին չկարողացան պահել։ Մենք ինչպես ենք ասելու, մենք ինչպես ենք արդարանալու միջազգային հանրության առաջ, կամ երբ որ մենք գնանք դուրս, դա Ռուսաստան, Եվրոպա, Ամերիկա, Միացյալ Նահանգները, ինչ ենք ասելու, ինչու չկարողացանք պետությունը պահել։ Ինչու չկարողացանք պայքարել համ մեր հայրենիքի։ Մենք պարատված ենք, կային դավաճաններ, մենք կեսը սև էր, կեսը սպիտակ, այնյուս կեսն էր, ոչ կեսն էր, ոչ սև, ոչ սև էր, ոչ սպիտակ, օխրագույն էր, դրա համար, ինչի չկարողացանք պահել։ Եվ եթե անցնեմ տասնյակ տարիներ, ոնց որ եղավ 1915 թվականին, երբ որ ինչպես մենք ենք հարցնում մեր ծնողների, մեր պապերին, թե ինչու են մեզ կոտրել թուրքերը, չէ՞, բոլորս ենք երեխա եղել, բոլորս ենք հարցրել։ Երբ որ մեզ հարցնեն, ասեն հայրի կամ պապի, ինչու համար ենք, ինչու են մեզ հաղթել, ինչպես ենք մենք պարտվել, ինչ ենք ասելու, երբևիցե մտածել եք դրա մասին, ինչ ենք ասելու մենք մեր ապագա սերունդներին, մենք պարտված ենք։ Իսկ հիմա ինչ ենք ասելու, ասելու ենք հաղթելու ենք։ Մենք դեռ հնարություն ունենք հաղթելու, մենք մեր պարտված չենք։ Տեսեք, ասել հաղթելու ենք, երբ դու դեռ չես հաղթել, դա սխալ, սխալ ձևաչափ է։ Այն, որ մենք կներեք նա պապական խոսքը, ասում են ջուրը թրել, որ սահոպ։ Մենք դեռ չգնաց, արդեն հաղթելու ենք։ Այո, հաղթելու ենք, դա ոգին, մարտական ոգին շատ լավ, շատ հիանալի է, բայց դա սարքել պետական լոզունգ, ուղղասկու դա սխալ է։ Մեր ողջ մարտավարությունը սխալ էր, և դա կարող է մեր մեղավորություն չէր։ Ընդդիմությունը միպես որի մեղավորություն է, որության բաժին է, ասենց ինձ, որ նա չարզական քեզ։ Այդ սխալները, որտեղ ճիշտ է, կար ռազմական դրություն, ես հասկանում եմ, կար ռազմական դրություն և պատերազմական իրավիճակում բոլորս պետք է աջակցեին և այլն, բայց չարժեր միգուցե թերություններով սխալները տեսնելով արձագանքել այդ պահին, ստիպել, մոտիկանալ, դիմել ներկայիս իշխանություններ, ասել հարգելիս, դու սխալես թույլ տալիս, սա հազարավոր մարդկանց կյանք արժանանալու։ Ընդդիմությունն ասում է, որ զգուշացրել են, ասել են։ Միգուցե սխալ են զգուշացրել, միգուցե ընդդիմությունը այնտեղ պետք է լիներ, եթե այնտեղ էր, ապա ինչու այնտեղ չզգուշացվեց, ինչու նույն այդ մարդիկ, մի՞թե հասարակ զինվորի կամ կամավորի կյանքը, ով եկել է Արմավիրի գյուղերից, ավելի էժան արժե, քան թե այն մարդու կյանքը, ով որ այսօր պաշտոնի է կամ պաշտոնի է որդի, ոչ։ Հավատացեք, եթե չլեն այդ տաղաները, դուք պաշտոն չեք ունենա, դուք աթոր չեք ունենա, որ նստեք, պաշտոնյան կոչվելու իրավունք չենք ունենա, եթե դուք այսօր նստած եք և վայելում եք այն բոլոր պետական հնարավորություններից օգտվում եք, դա այդ մարդկանց շնորհիվ է։ Ավելին ասեմ, արդեն պատգամավորներից կան մարդիկ, ովքեր խոսում են, որ շտով Ադրբեջանի հետ առևտրաշրջանառություն է լինելու և դա շատ դրական է։ Ես հետաքրքիր բան ասեմ, չեմ ուզում որևէ մեկին վիրավորել, չնայած ես տեսա այդ հայտարարությունը և ճիշտ որ ճիշտ ասեմ, ամբողջ մարմնով սասուր անցավ, որ մենք դեռևս վերջնական չգիտենք մեր սահմանների
իրավիճակը ինչպեսին է եւ ունենք անհետ կորածներ, ունենք գերիներ, բայց արդեն կան մարդիկ պաշտոնակար, պաշտոնատար մարդիկ կան, ովքեր խոսում են Ադրբեջանի տարակտուր անելու մասին։ Հիմա դրա ես սովորական անձ եմ։ Ես ու դու չենք հարգել հրան։ Սովորական մարդիկ, ովքեր որսով ապրում են հեռավոր գյուղերում, ովքեր կորցրել են հարազատներ, բարեկամներ ու ընկերներ, նրանք այդ ամենը տեսնելու ինչ պետք է մտածեն։ Եթե այսօր դեռևս մարդիկ կան, որ 40-ը չի անցել իրենց զոհերը, դուք խոսում եք Ադրբեջանի հետ առևտուր անելու մասին, նույն այդ ադրբեջանցիներ, ովքեր մեր տղաների գլուխներն են կտրում, մնում են կենթանիների վրա, ովքեր այսօր բաստացնում են մեր գերիներին, նույն այդ ադրբեջանցիների հետ մենք պետք է առևտրական շուկայական կապեր հաստատենք, երբ երբ որ այլևս Հայաստան գոյություն չունենա։ Եթե պետություն չունենանք, այդպես չի Ադրբեջանի հետ շուկայական ինչ-որ կապեր հաստատել, նաև կիսեր կեսը Թուրքիա, Ադրբեջան իրավական են, վերջացավ էլ էին շուկայանները ստեղ կլինի, ովքեր կցանկանակով, ովքեր չէ կարտագաղթեն, իմաստը ոտնա։ Այսինքն ես չեմ կարողանում, երբեմն ճիշտ ասած, ես չեմ կարողանում հասկանալ մեր որոշ պաշտոնյաների, դուք մտածում եք խոսալուց առաջ, դուք չունեք օգնականներ, խորհրդականներ, միգուցե, չգիտեմ, ընկերներ, ընտանիքի անդամներ, ովքեր ձեզ կասեն հարգելիս խոսելուց մի քիչ զգուշ, ընտրիչ նոր խոսիս, զգուշ խոսեք, որտեղ դուք դրանով կարող եք վիրավորել հազարավոր մարդկանց ներկայիս զգացմունքները։ Դուք հասկանում եք, գոնե ինչ եք խոսում։ Մենք այսօր կանգնած ենք, մենք կորցրել ենք Արցախ, մենք կորցրել ենք մեր երկրորդ հայկական պետությունը, այսօր վտանգի տակ է Սյունիքը, վտանգի տակ է Գեղարքունիքի մարզը, բայց մենք արդեն խոսում ենք շուկայական ինչ-որ հարաբերությունների մասին, և այսօր հայտարություն կարդացի, որ Ադրբեջանը պատրաստ է մտել հապկի մեջ, մեր դա ինչպես հասկանամ։ Հայաստանի Հանրապետության տարբեր համաձայնությունը, չէ՞ մենք հապկի անդամ ենք, և հապկի անդամներից մեկի մերժման դեպքում Ադրբեջանը չի կարող մտնել հապկի մեջ, ինչ աշխատում ենք, տվել ենք արդեն մեր համաձայնությունը։ Միգուցե կան շատ հարցեր, որ ավերևս պատասխանի գալիք ունեն, որտեղ մենք վերջի վերջով մենք ազգ ենք, մենք երկիր ենք, մենք պետություն ենք, մենք արժանացել ենք այս մի փոքր հայրենիք ունենալու իրավունքին, արյան և արցունքի և քրտնակի գնով։ Ես չէ, վերցնենք, լավ, շատերը հիմա կասեն, տեսեք, ինչ ես արել դու և այլն և այլն։ Ես ոչինչ չեմ արել, 4 տարի կգեվի պատվանդում եմ նստել, որպեսզի հողերը չհանձնեն, արել եմ շատ քիչ, ոչինչ չեմ արել ես, ես ծնող եմ կորցրել, դա ինձ բավականա, որպեսզի ես կարողանամ պահանջեմ, որ ես իրավունք ունեմ պետություն կորցնել, հողեր հանձնել, դա ինձ հետք է։ Եթե նույնիսկ դա ինչ չէր, ես որպես հայ, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, եթե ինչ չլիներ եմ որպես հայ, ես իրավունք ունեմ պահանջել, որ ես իմ պետությունը մի իրեջ կորցնեմ, ունեմ այդ իրավունքը, ով կարեմ ես իրոչ, կամ եկը, որ դեմը իմ ասասների, եթե կա, դո բարձրաձայնի։ Ես համոզված եմ, որ շատեր այսօր կգան, դուրս կգան և կլնեն մարդիկ, հավատացեք, կլնեն մարդիկ, որ կգան կսկսեն փնովելը, կսկսեն իհարկե իրենց արշալը ընդեմի ինձ, ես հասկանում եմ դա, սա Հայաստանի է, այստեղ դու տանն ես, դա նորմալ է իհարկե, այստեղ մենք ցավոք սրտի չափից շատ պարտված ենք հենց խնդիրը դրա համար, բայց դրա ես չեմ զլանում, ես չեմ զլանում, կարող եք իհարկե, դա իրավունքն իհարկե, ու խոսքերին մեկ այլ ձևի մեկնաբանել եւ այլն, յուրաքանչյուր մարդ այդ իրավունքը ունի, բայց ճշմարտությունը կոծկել աչքերներս, փակել եւ նստել ապուշի նման, կներեք իհարկե արտահայտության համար մի քիչ կոպիտ կարող են չէ, բայց ապուշի նման նստել եւ մեկս մեկի օրալու տանք թափել միջդեռ մենք կորցնում ենք պետություն, ես շատ մարդկանց չեմ կարող հասկանալ, չեմ կարող ճիշտ ասել, շմարիտ ասած չեմ կարող, շատերին իսկ ես մարդկանց մարդիկ կա, որ լսում ասում են, դե ճանդամ չի կորում պետությունը, երկիրը, ճանդամ չի կորում, կգնամ Ռուսաստան, կամ կգնամ Եվրոպա, կամ կգնամ Ամերիկայի Միացյալ Նահանգներ, կամ չգիտեմ, Աֆրիկա, այդու էլի կարաս գնաս, եթե դու պատրաստ ես գնալ, օրինակյանը, պատրաստ ես կորցնել հայրենիք, ինչու ես խոչընդոտում, որպեսզի ես ունենամ հայրենիք,
Եթե դու չես ուզում ես հայինիքը, չես սիրում եւ ցանկություն չունես պետություն ունենալու, ինչու ես ինձ խոշնդոտում, որպեսզի ես ունենամ։ Իմաստը որ լավ դու չես ուզում, ես ուզում եմ։ Մի օգնի ինձ, համաձայն եմ, լավ, բայց մի խանգարի։ Ես օրենք եմ խախտում, ոչ, ես օրենք չեմ խախտում։ Չէ՞ որ եթե կա ազատ խոսքի իրավունք, ես իմ խոսքի իրավունք ունեմ ասելու։ Մենք կարող ենք ջայլամի նման բոլորս մեր գլուխները կոխենք հովի տակ և սպասենք, թե փորձանք և թշնամին կգար մեր կողքով կանցնի, հայց վերջում էլի չի անցնի, հողմը փոտորի։ Եթե մենք մեկ ժամ առաջ, մեկ րոպե առաջ չպատրաստվենք, չվերակազմավորվենք և մեր պետության խարխրված հիմքերը չանպատնենք, վաղը պետություն չենք ունենալ, մենք դառնալու ենք անհայրենիք։ Անհայրենիք, հիշեք եք ես բառը, հիշեք։ Շնորհակալություն հետաքրքրեցի։